Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասորվա ծրագիրն է։ Խաղաղության հետի վաղ չկա։ Գիլերմո Կարամանյան, Արատը Մերեշկերավում մանկական նկարների ցուցահանդես Մայր աթոռումը, Արևելյան Հայաստան ազգային ժողովը մերժալա ցեղասպանության ժխտումը քրեականացնելին առաջարկը, հայկական բազար Այնթափ 20-րդ դարի սկիզբ, Գաբրիել Էֆենդի Նորուդունկյան, հայ գործիչ Օսմանյան կայսրությունը, ընդունակ չենք պետություն ստեղծելի, Աշոտ Հարությունյան, Շուշին ըստ Ադոյի, Աշոտ Հարությունյան, Արշակ Ֆեդվաչյանի անին։ Մունք հայերս պահպանելով խաղաղասիրական բնույթը պահանջում ենք միասնությունը վերադարձ մեր պատմական հայրենիքի սաղ նահանգների որպես մեր ազգի օրինական ու պատմական իրավունքի պահանջ։ 1920 թվականի միջազգային ճանաչում ստացած Հայաստանն իրավունքն կարել չնչեղարկվին դաժե եթե դրանք ժամանակավորապես զավթվին Թուրքիայով, Ադրբեջանով կամ Վրաստանով։ Պիտի իրական ինքնաքննությամբ հասկանանք սխալներն ու նախապատրաստվենք օրինական դիվանագիտական ու քաղաքական միջոցները մեր վղերը վերականգնելի հետի առանց անհատույց զիջումների։ Մենակ հրամայական ուժերով ու համախմբված ջանքերով կարինք ապահովենք այն կան սպասված խաղաղությունով վերականգնենք միասնական ու անկախ ուժեղ Հայաստանը։ Դոկտոր Գիլերմո Կարամանյան, Արևմտյան Հայաստան Հանրապետության դեսպանը Արգենտինայում։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Ատենադարանի մերձակատարածքում անցկացվող Ղաշենք միջոցառում Արարատը մեր աշկերավը խորագրավը խոխերքը ներկայացրալ նրանց սրտին Արարատը տարբեր գույներով ու պատկերներով ցուցահանդեսը տռալ իսկական տուն հունցը կուճիրների դիել ներկաների հետի կազմակերպիչներն ու մասնակիցներն արժանացան գովեստի խոսքերի։ Հոկտեմբերի 2-ին Արևելյան Հայաստան ազգային ժողովը Պերվի ընթերցման մերժալա ընդդիմադիր Հայաստան խմբակցության ներկայացրած օրինագիծը վերավ նախատեսվելի սայլար քրեականացնել հայերի ցեղասպանության ժխտումը։ Օրինագծին կողմաքվեարկա 26 падգամավոր դեմ 58 ձեռնպահ մնացալ 2։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը նախապես հայտարարել էր իշխող ուժը աջակցելու չի նախաձեռնությանը։ Նախագիծը ներկայացրած Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը նշալավեր նախատեսվելի սննել վարչական ու քրեական պատժամիջոցներ տուգանքներ մինչև ազատության սահմանափակում, բայց իշխող падգամավորն հիշեցրալ են քրեական օրենսգրքի 136-րդ հոդվածը արդեն իսկ վերաբերում նմանատիպ դեպքերին կառավարությունը եւս դեռ մայիսին բացասական եզրակացություն այլ տված նախագծին համարել ավտա ավել բեն։ 20-րդ դարի սկզբին Այնթափա բազարը իլերա հայկական կյանքի աշխույժ կենտրոններամինը ստեղ հայկական ընտանիքներն զբաղվելիցնելալ արհեստներով, առևտրով ու սննդի վաճառքով պահպանելով հարուստ մշակութային ու տնտեսական ավանդույթն է։ Շուկան համ տնտեսական, համ էլ համայնքային կյանքում ունեցալ կարևոր դեր դառնալով հանդիպման ու փոխադարձ օգնության վայր։ Լուսանկարը պատկերված է Օսմանյան կայսրության հայ պետական գործիչ Գաբրիել Էֆենդի Նորուդունկյանը։ Ինքը 1908 թվականին զբաղեցրել է առևտրի նախարարի պաշտոնը, 1912-13 թվերին էլ ելել է Օսմանյան կայսրության արտաքին գործերի նախարարը։ Նորուդունկյանը համարվում է հայ քաղաքական գործիչներն ու հազվադեպ դեմքերան վերպեցյուր դիրքն ունեցալ Օսմանյան կառավարման համակարգումը։ 1916-ին Ադանայում հռչակվալա Կիլիկիայի հայկական հանրապետությունը շուրջ 45000 քառակուսի կիլոմետր տարածքով ավելի մեծ քան ներկա Հայաստանը։ Ռչան գտնվալա Ֆրանսիայի մանդատի ներքո, բայց 1921-ին ֆրանսիական զորքերի դուսպերումանը ետը մնացալա անպաշտպան ու թուրքական ներխուժման դերդան վերացալա։ Կոտորվալա շուրջ 100,000 հայ, իսկ ավելի քան 1.5 միլիոնը թողալա հայրենիքը։ Պարտության հիմնական պատճառն են ելել չափազանց մեծ վստահություն Ֆրանսիայում միջազգային տերություններին, զինված ուժերի թերակազմակերպվածություն, համահայկական միասնականություն բացակայություն։ Կիլիկիան փորձը նշանցատվալ վերպետականությունը կարել չի պահպանվել դաշնակիցներին շնորհիվ անհրաժեշտ է սեփական կազմակերպվածություն, ինքնապաշտպանություն ու միասնականություն։ Շուշվա մասին տեղեկություն է տրվում Ադոյի հայ-թուրքական ընդհարումը Կովկասում 1907 թվականի աշխատության հիման իրան որոշ մեկնաբանություններով։ Արցախալեռնաշխթային իրան Քիրսի գագաթների փեչերին պիտրանում է Շուշվա Սարավանդը բնական ամրոց վերը հիշատակվում է Ղալա անունով։ Շուշին կարծր ժայռերին իրան կառուցված քաղաք վերին Պերվիդոն մտածնողը հիանում է իրան դիրքավը։ Քաղաքին հիմքը դրել է Փանախանը 1752 թվականին Վարանդայի մելիք Շահնազարին Քյոմագյավը։ Շուշիավ հոսող երկու գետակներն կազմում են կարկետին աղբյուրն Քաղաքի արևելյան մասը թեքված այս կարեմտյանը պիցրանում է գիավյուր ղայա ժայռերով։ Վերի մասում հիմնականում ապրելիսն էլ հայերը, ներքևում թորքերը։ Քաղաք ունեցավ մոտ 33000 բնակիչ, վերից 18000 հայ, 14000 թորք ու 1000 այլ ազգեր։ Հայկական թաղամասերը բաժանվելիսն էլ մի քանի շրջանների՝ գիավյուր ղայայի թաղամաս, կազարմա, քամու, ջրաղացի, մաքսատան, հին հանգստարան ու բաղոնց ձորեր։ Քաղաքի կենտրոնում էլ հայերի բազարը մեծ հրապարակը։ Շուշին համարվելիս էլ գավառական, բայց ավելի ղաշենք էլ քան
գանձակնա Երևանը։ Այնուամենայնիվ արդյունաբերության բառատրավ աղքատալալ հիմնական ու զբաղվել է սնելալ շերեմապահությամբ, քաղաքին իր գլխավոր փողոցներն ընելալ թատրոնին, Ագուլեաց եկեղեցու ու փոստի փողոցներն, շտեղիլալին եկեղեցիներ, մագազիններ ու թատրոն։ Կռիվներին դերդան հայկական թաղամասերի մեծ մասը վերածվալա ավերակների, իսկ թուրքականը քիչ չափավ։ Հայ նշանավոր նկարիչ Արշակ Ֆեդվաչյանը հայկական թղթադրամների հեղինակն ու պերվի հայ ջրանեկարիչը առանձնանում է իրեն Անիին պատկերներով։ 20-րդ դարասկզբին ինքը ստեղծալա շուրջ 30 ջրաներկ ու մոտ 1000 հենքյալ մատիտանկար, պահպանելա Բագրատունյաց մայրաքաղաքի եկեղեցիների ու հուշարձանների նկարներն, որոնցից շատերը ստոր ավերակը։ 1006-ին Վիեննայում հրատարակալա Անիի 15 ջրաներկ աշխատանքների բացիկների հավաքածու։ Ես փորձալում յուրաքանչյուր քարի գույնի հարազատությունը պահին, որպեսզի դրանք ինին վեճ պարզապես ավերակն է, այլ Անիի դիմանկարն են, գիրելա նկարիչը։ Չնայած Ֆեդվաչյանը երազելի սալար ավելի մծածավալ գործ, Անիի մանրակրկիտ վերակազմություն ու պանորամա ստեղծել է, ծրագիրը տիել իրականացալ չի, բայց իրան ջրաներկերը ցուցադրվալն 1908-ին Թիֆլիսում մինչև սոյել տպավորումն իրանց գունային ներդաշնակությունով ու ճարտարապետական ճշգրտությունով փոխանցելով նկարչի հիացմունքն աձգտումը պահպանել ու ներկայացնել մեր միջնադարյան ճարտարապետության գանձերը։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտ այսքանը պատրաստալ, սպասիբա ուշադրության հետ, պնդկացիք։